Դրանք, որ զանգերի չեն պատասխանում, նշանակում է վերջ։ Ժանոյին տարել են արդեն։ Վախսլավ ես։ Հանգստացի լև, ես էլ պակաս խուճապի մեջ եմ, բայց հիմա սառը գլխով ապետ դատել, թե չէ նորանոր սխալներ թուլ կտանք։ Ժանոյին որտարան մի քանի հոդված էլ ավելացնել են։ Եկանք իմ ասացին, բայց իմ ասացներին ով է լսում, հանականջ ես, եթե դու մի բան որոշում ես… Արա մի խոսասլավ։ Լև պտի խոսամ, ստե մենակ Ժանոն չի է, ստե սենց օբշի կացյոլ են գնում, ընտանյոք հանդերց, սախից կհավքեն, կտանեն, կներկայացնեն, են իրեքին որ կտան, բոլու բոլբոլա։ Հա, եթե սաղ լինեն… Դո սաղ էլ որ չեղան, հերախոսները հերիք են, որ մեր ու դրանց կապը ապացուց են։ Թքած ուրեմ… Մի բան էլ պտի ասեմ, բայց հունից դուր չգաս։ Ասա, ինչ ուզում ես ասա, մենակ թե ժամանակը շուտ անցնի ու հասնենք Ժանոյին։ Լև, արի չգնանք, մեր գնալը հիմա անտեղ բանի մաստա։ Լև, նորից սխալ ենք գործում, մենք հիմա Ժանոյին ոչինչով չենք օգնելու, գնալու ենք մեր ոտով, ընգնենք թակարդը։